Սպելիսորի ամբեպիտ է պրեզիտենտիս պոտոշոպիտ գամրալ է բուլիմ խարդամ ճարեպիտ, արձոր կոմպանիապիս պինասեպիտ է դարջալարդիս մերիս միեր գամուցեմ ու ժուրնալշի, կյաղնիս պիրվելի պիրիսադը մոսախլովիշ Սա ինպրումացիո պորդալ ամբեբիջիս ժուրնալիս արգաս ճուրվեբի է մոգալակետա դուբլի ռեպուլիկ ադրիս աղմոչենա։ Ուչու ուլու միգնեմբազ է լացերլ մաստատիամ պորտալիս վիզիտորդարիցխոյի երթի որատ գազարդա։ Դետաքալակիս մերիս պրեսամսախուրի դուբլիրեպիս ինիցիատիվիս ավտորատ թավատ ժուրնալիս դամկաբադոնելլ սասախելեպս, մոտի ուատկի պոտոստույս պատրուլի գիրեպուլեպիս մինիճեպաս։ Պոտոխելովան իվրի մեջտոյիստույիս դիտցոտ բատ արմի մաչնի, ամշեմ թխոհաշի ես։ Պելիսուրի ամբեպիս գամոցեմակ էրձը կոմպանիևս դայախովիտ էրդի միլիոնի լարի դավուջդատ, դետաքալակիս բթավրուբակի ժուրնալս ու պասո դարիգեպս։